Աղջիկներս եկել եմ կենտրոն, մի հատ արագ գնում եմ թաղապետարան։ Երեխեքի վերջին պատվաստումը չէին ստացել, երեք պատվաստումները Բելգիայում պարտադիր են, դրա համար թուղթ էին ուղարկել ինձ թաղապետարանից, որ երեխեքը երկուսը չեն ստացել ու վերջին մեկը չեն ստացել։ Ես էլ արել եմ, բժիշկը թուղթ ա տվել, հիմա տանում եմ։ Ուֆ, պետք է հասցնեմ։ 6-ին փակվում ա ու մի հատ էլ էլի 6-ին փակվող տեղ պետք է մտնեմ։ Դրա համար շնչակտուր վազում եմ։ Ու դիտմամբ կարճաթև եմ հագել։ Մի հատ նայեք ինչ աշուն է, էլի։ Լրիվ աշուն է ստեղ եմ որ սենց։ Առանց որևիցե մեկնաբանության աշուն խորը։ Ոնց որ նոյեմբերի վերջ լինի։ Այսօր խանութում առաջին անգամ ստեղ Պամելա եմ տեսել։ Դավիդիս համար սենց շատ սիրուն գիրք ենք առել։ Գիրք որն ալբոմ ա, ինտելեկտուալ խաղեր ա, 3+։ Շատ հավես ա։ Սրա մեջից արդեն մի խաղ վերցրել ենք, խաղում ենք։ Սենց կտրտել ենք։ Մի վայրկյան ցույց տամ ձեզ ոնց ա եղել։ Հետո հեսա վերջացնեմ, երեխեքին քնացնեմ, կգամ ցույց կտամ։ Դա որտեղ էր այդ մեր կտրածը։ Ա, էլի կա, դա կիսատ ենք կտրել։ Նայեք, այս սենց լիստ ա։ Կտրում ես ու խաղում ես, այն որ երկու հատ բացում ես, վերցնում ես։ Հեսա խաղն էլ այս սենց ներքևի հատվածում ցույց ա տալիս, ոնց պետք ա խաղաս։ Հեսա այս մեկը արդեն կտրել ենք։ Նայեք ինչ սիրուն է։ Շատ եմ հավանել։ Շատ լավ բան գտավ Դավս իրա համար։ Հեսա երեխեքին քնացնում եմ ու խաղանք։ Ներկենք, գրենք։ Ասենք ցույց տամ գնումները, տենց եկել եմ գնումներից ու ցույց չեմ տվել։ Ծաղկակաղամ, սենց վարունգ մի 4 հատ, ինձ համար կանաչ թեյ մի հատայով, գազար։ Անկեղծ ասած չեմ սիրում, բայց մեկ-մեկ երեկոյան շատ հաճելի է։ Կարմիր սոխ, վերցրել եմ շագանակագույն բրինձ, Դավիդի համար սենց հելոինյան, ոնց որ ասած, նվերի նման մի բան, որտեղ այստեղ շատ ընդունված է։ Դավիդը գիտի, որ մենք չենք նշում Հելոին, ուղղակի ոնց որ չէի ուզում նեղացնեի, առա։ Մեջը կա ուրեմն կոնֆետներ, որոնք արդեն երեխեքը հանել են, մայոնեզ, սմետան, ի դեպ Հելոինի համար պետք է... Ճիշտ է, մածուն սմետան։ Էս իրա սիրած պաղպաղակից ուղղակի արդեն տեղավորել եմ կարմիր սոխ։ Դա էլ ինչ էինք առել, Դավիդի գիրքը, էլ ինչ, հա, ու նարինջ։ Այո, ու նարինջ, այսքանը։ Մեկ էլ տոպրակներ եմ վերցրել աղբի։ Ու ոնց որ թե վերջ, չէ՞ դա։ Այս տարբեր խանութներից է, սոխը, բանջարեղենները, մածուն, սմետանը Lidl-ից, սա Aldi-ից, ինչպես նաև ջուր ենք վերցրել լիքը, Lidl-ից նաև վարունգը, գազարը, սա էլ է Aldi-ից, սա Albert Heijn-ից է, այս բրինձի հետ միասին, իսկ իմ մածուն սմետանը միշտ Lidl-ը, դա անփոխարինելի է։ Էս էլ Albert Heijn, խոսքով այսքանը։ Այսօր գնացել էինք գնումների, մեզանից մի քիչ հեռու էինք քշել, ճիշտն ասած, բան էինք ման գալիս Արտուրի հետ, որը որ տենց էլ չգտանք, բայց այնտեղ կար Վիբրա ու Ակցիոն իրար կողք մտանք, Վիբրայից սենց պլաստիկից բան եմ վերցրել, որ կախեմ կաբինայի մեջ ու դնեմ մեր շամպուն բաները, անկեղծ ասած, ոչինչ, անկեղծ ասած մի քիչ անհարմար է, ոչ մի բան չեմ կարող դնեմ ու երկաթյա ոչինչ չգտա, մինչև Դա գտնել է էս պլաստիկով, որ ասում է յոլա կգնանք։ Սենց գորգեր եմ վերցրել երկու հատ տուալետի ու բաղնիքի համար։ Արտոյին նասկիներ, Դավին սենց չգիտեմ ինչիկ։ Կեք եմ վերցրել, վերջացել էր, սնունդը ծածկելու համար են գլխարկների նման, որ լինում է դրանցից, Ինեսը ինձ տվել էր, բայց վերջացել է։ Սեղանի շորի փնտրտուքները շարունակվում է, այս անգամ էս ենք փորձում։ Սենց բանջարեղենի խանութ էր, այս դդումը տեսա, շատ հավանեցի, գնեցի։ Գնա։ Այստեղից վերցրել եմ Դավիս գրիչ, ինձ գրիչ, այն բլոկնոտիս հետ։ Առել եմ մկրատ ու սոսինձ, երկուսից է ունենք, ուղղակի ուզում էի նորություն լիներ, որ Դավը ոգևորվեր ու միասին բան պատրաստենք։ Սննդի տոպրակներ երկու չափի, baking թուղթիկ, ոնց էին ասում, կալկա։ Սենց երկու վանիշներ եմ վերցրել, տեսնեմ որը կփրկի երեխեքի շորերից, ու սենց բլոկնոտ եմ վերցրել սկեսուրիս համար։ Ու Դավին զոնտիկ, Spider-Man, ոչինչ։ Ուրիշ չկար անկեղծ ասած, ինձ էլ շտապ պետք էր։ Դա ոնց է բացվում էս զոնտիկը։ Մի հատ կօգնես։ Ապրես իմ կյանք։ Լավն է, թեթև բան է։ Միշտ թողում եմ ներքևը զոնտիկները։ Այսքանը, մեկ էլ սննդային մի քանի բաներ, որոնք չեմ նկարել։ Մի հատ նայեք ինչ գեղեցկություն ա, խնդրում եմ։ Տեսեք որ հավեսն է։ Միդի ենք սարքում։ Արտոն ա սարքում։ Սենց փակված էին բոլորը, հիմա նայեք կամաց-կամաց բացվում են։ Այդ նայեք ինչ ենք ուտում։ Հրաշք պրոստը։ Դուրս ենք եկել Ինեսի հետ ման գալու։ Ինեսս 2 լիտր չայ ա խմում։ Էս է կոֆե։ Այստեղ նայեք հələ։ Ինչպես։ Քանիսն ա ժամը։ 11:30 կլինի հաստատ, ասաց նա վստահ։ Նայ, էս սկամյեկեք ինչ սիրուն ա։ Որ նստում ես, նայես էս ավտոյին։ Հետևդ հրաշք, մի հատ ստենակ, էլի։ Ոնց աշուն ա, ու նստում ես, նայես էս ավտոյին։ Հասկացանք։ Վախ, նենց հավես ա, նենց ցուրտ ա, ականջներս կպել ա գլխից։ Ականջներս ա մրսում։ Դե 2 լիտր չայ ես խմում։ Չէ, բայց առաջի կումն ես, չէ, արա Ինես։ Չէ, առաջի կումն եմ արել, հələ կես կում եմ արել։ Իսկ էն այսօրվա մեջ տուն կհասնենք, մինչև չայ խմես պրծնեմ։ Վայ, ինչ սպիտակ բաները, բմբուլները։ Սիրուն ա սրանք։ Ոնց որ բնական չլինի, բայց։ Չի տեսել, ինչ հետաքրքիր ա։ Կանաչ սենց թփի վրա նրանք են կանգնած։ Մի օր անպայման կգնանք ես ու Ինեսը Grand Place, բան, հրապարակ Բելգիայի, Բրյուսելի ավելի։ Չէ, էդի Բելգիային է, ամբողջ կենտրոնական հրապարակն է։ Ոնց ա հիմա մերը Հայաստանի, խոսքի Երևանի են Republic Square-ը, հա։ Դե էդի մայրաքաղաքինն է, էլի, ոնց որ ասոցիացվում է Հայաստանի ոնց որ հրապարակը էդի լինի։ Դե դրա համար, այսպես սրանն է, էլի։ Բելգիայի հրապարակը։ Գյուտ եմ արել։ Եվրոպայի։ Եվ այ կմեռեմ, Բելգիայի հրապարակի դուլ դու վերջն ես, ինչ խոսք։ Գնամ Բելգիա երապարակ։ Նշանակ Բելգիա երապարակ։ Վայ, լավ չեմ։ Այ բանը հունականը։ Ու պարում են, ես կարանք մտնենք։ Մտնենք պարենք էլի։ Հա, մի կռուկ պարենք։ Ջան, ինչ ուրախ են։ Աղջի կարաոկե է, երգում են։ Ջան, բա կարդալ չի իմանա, այ ֆրանսերեն։ Երգի բառերը։ Բա կարաոկե էր, երգում էին։ Հեսա ագրավները այդ կողմի վրա են հավաքվելու։ Okay, դե արի անջատեմ, մտե կմիացնեմ։ Ասենց պենկայով, համով, տաք անուշաբեր կոֆե ենք խմում։ Այս տեսարանը։ Խնդրում եմ մի հատ նայեք ինչ Արտուրը արել, էլի։ Վզնոցս մեքենայի մեջից գտել է ու կախել է հայլուց։ Բա ամուսնյակս ուզում է ամեն անգամ ինձ հիշել, ասենց։ Երևի։ Ինչ խանութ ենք գտել, Ադել։ Իհարկե արաբական խանութ է ու դա նշանակում է, որ սա տղայի անուն է։ Բա, ես էլ եմ իմացել, որ արաբների մոտ Ադել անունը, դա տղայի անուն է։ Ընկել ես հավեսիկ խանութ։ Դու կա ու սենց համով մրգեր ու բանջարեղեններ եմ առել։ Այս մրգերն արդեն տեղավորել եմ։ Մի րոպե իմ աղջիկ։ Այստեղից էլ, ոյ, բանջարեղեններն են։ Լոլիկ, գազար, լիմոն, խարունգ, բադրջան։ Այստեղ ավոկադո, ավոկադոներս լրիվ թափել եմ, մի հատ եմ առել, որ չփչանա։ Այստեղից խաղող, երեխեք, այստեղից կանաչիներ։ Այստեղից ունենք գրեչկա, ոսպ, կարմիր ոսպ, սխտորսող կարտոֆիլ արդեն տեղավորել եմ, հայկական լավաշ ենք գրեյթից վերցրել, ու այսպիսի արմավներ ենք վերցրել։ Դավն էլ այդ ընթացքում Արտուրի հետ գնացել էր կարուսել ու այն բադիկներ բռնելու կարուսելից շահել է սա։ Հա, և այս կոնֆետն եմ վերցրել, այս ճամբարի մեր ընկերներից մեկն էր միշտ առնում։ Հենց տեսա իրեն հիշեցի, մի անգամից առա շատ համով է, մի հատ մի կոնֆետ է ու մեջը միջուկ ունի։ Հենց տեսա, մի անգամից իրան հիշեցի։ Կարծում եմ այսքանը, հա, ինձ թվում է այսքանը առայժմ։ Թեմոյից պատվերը եկել է։ Բարև, բարև աղջիկներս։ Միասին անենք անելու unboxing։ Թեմոյից ա էլի, պատվիրել եմ երեխեքի համար ձմեռային կոմբինեզոններ։ Շատ երկար եմ ի դեպ սպասել, անգամ դրա համար ինձ գումար են հետ ուղարկել սպասացնելու համար, իրանց տված ժամկետից ուշացել ա պատվերը։ Նույնից են, արդեն սիրուն ա։ Հիմա բացեմ մի հատ էլ իրականում տեսնեմ, ինչպիսին է։ Օ, սա մորթին ա։ Այ, շատ սիրուն ա, նայեք։ Մուգ եմ վերցրել գույնը, հեսա միասին մորթին էլ անցկացնենք։ Մուգ եմ վերցրել, որովհետև այս կոմբինեզոնները այդքան էլ հեշտ չի շուշուտ լվանալը։ Կար վարդագույնը, սպիտակը, իրականում վարդագույնը շատ սիրուն էր, որտեղ սենց կեղտոտ ռոզովի, որ ասում են, այդ գույնն էր։ Հիմա փոր տեսնենք ինչպիսին է։ Երկուսին է նույնից եմ վերցրել։ Ի դեպ տրված էր, որ -30 աստիճան էր տալիս մինչև։ Եթե կուզենաք, հետո կարամ ուղարկեմ, նայեք։ Այսենց սիրուն դասավորենք, ոյ։ Սենի վրա բաներ է երևում։ Հեսա կհագցնեմ էլ մի հատ։ Աղջիկներս, ի դեպ, ուզում եմ ձեզ ասեմ, որ եկել է այն բաղձալի պահը, որ ես ուզում եմ ձեր հետ կիսվեմ իմ հին հեռախոսի նյութերով, այսպես ասած, որ գնացել ենք դեսպանատուն, գնացել ենք օդանավակայանից, անկեղծ ասած չունեմ վիդեոներ, որտեղ ոչ մի վիդեո չենք արել այնտեղից, բայց ինչ որ Հայաստանում նկարել եմ, անպայման այս մոտ ժամանակներս կմոնտաժեմ ու կդնեմ։ Նայեք, ասեք, որ շատ սիրուն է։ Մեկ էլ ուզում եմ Դավիդիս կուրտկան ցույց տամ։ Դավիդի կուրտկան այսպիսին է, հենց անձրևից պաշտպանող, ջրակայուն է, այսինքն, Next-ից է։ Անցյալ տարի եմ առել, անկեղծ ասած, ուղղակի մեծ էր վրան, պահեցի, ու տենց այս տարի էլ իրան չեմ վերցնի։ Տեսեք, սենց մեջի հատվածը, ինքը շատ տաք է լի, սենց։ Ասեք, որ հավեսն է։ Իրան էլ շատ է սազում։ Գնամ սա էլ փորձեմ երեխեքին ու պատվիրել եմ նաև սապոգներ, սրա հետ համապատասխան գլխարկ, ձեռնոցներ, դրանք առայժմ ճանապարհին են, չգիտեմ երբ կհասնեն, հենց հասնեն, դրանք էլ միասին unboxing կանենք։ Իսկ այսօրվա unboxing-ը այսքանն էր։ Մեջի հատվածն էլ սենց տաքուկ։ Ու Դավս եկել ենք ինչպես միշտ խեմենտ։ Երեխեքի պատվաստման համար թուղթ էր եկել, որ չեն պատվաստվել, պետքա պատվաստվեն։ Բժշկից թուղթը վերցրել էի, բայց նորից եկել էր թուղթը, որ էլի պետքա պատվաստվեն։ Եկա թղթերը բերեցի ու նայեցի, ստուգեցի, որ ամեն ինչ նորմալ լինի, չեմ սիրում, որ մի բան ունենում եմ անելու։ Մտի տղես, մտի տենամ, ինչ ես ուզում ուտես։ Դավիս հետ է մտնենք, տեսնենք ինչ մի հատ պոպոշիկ տեղ մի բան վերցնենք, նստենք։ Ստեղ էլի ենք եկել, չէ՞ դա։ Այ դե գնանք ընտրենք մի բան, տնանք մառոժնի ունեն։ Քանի որ ստեղ մտել էինք, որոշեցինք տղուս հետ գնանք ուրիշ տեղ։ Ու անձրևի տակ ենք մնացել, որոշել ենք ոտքով։ Այ կտրվեց, լավ է գոնե։ Հիմա գնանք մի հատ ուրիշ սիրուն տեղ։ Տեսնենք ինչ ենք վերցնում։ Դավիդը դոնաթ է ուզում։ Ես էլ եւի սուրճ կվերցնեմ։ Տա կապուչինո կամ մի բան տաք, շատ հաճելի կլինի։ Չէ՞ դա։ Այստեղ չենք մտնի, շատ մեծական եւ անհետաքրքիր է։ Կգնանք այն կողմ։ Ուզում ենք սիրուն տեղ գնանք, չէ՞ դա։ Արտուրն ու երեխեքն էլ տունն են։ Արտուր ասեց հանգիստ գնացեք, մի տեղ էլ կգնաք, կնստեք, հետո ասեց, որ հանկարծ շտապ բան լինի, կզանգեմ, բայց մի հատ տեղ պետք է։ Մոտավորապես բաներ ա դա, Բելգիայի մասին թեմատիկայով խանութ ա։ Մագնիտներ, թի-շերտներ։ Նայ, դա ուրեմն ոնց կարանք անենք։ Կարանք գնանք ստեղ, էս չեմ ուզում, գեշոյա։ Ա, կարանք գնանք այն բանը, մառոժնի տեղը։ Էս հələ հրաշք խանութին նայեք։ Արի գնանք նստենք, հետո դուրս գալուց կգանք սենց կմտնենք։ Հա, արի գնանք այն մառոժնի տեղը, այն շատ սիրուն է, սիրել եմ։ Օխ, նենց հավես եղանակ ա։ Ա, պետք է պրինտի տեղ, պրինտ ա ինձ պետք անել, չգիտեմ որտեղ կա։ Ուզենայի գնայինք, բայց էս էլ ա փակ, համեմատաբար հետաքրքիր ա։ Դա սաղ փակ ա։ Դե լավ, կգնանք քո դոնաթի տեղը։ Այլ ընտրանք չկա։ Սպասի, հələ գնանք մի հատ բերեմ պրինտ որտեղ կարանք անենք։ Դոնաթ ա իրան վերցրել, սուրճ։ Սենց նստած ենք։ Ասում բան, լավն ա դա։ Դա անձեռոցիկ վերցրու, մորուքդ մաքրի։ Մի հատ նայեք ինչ վիտամինային բոմբա եմ սարքել։ Այսենց։ Ասեք, որ լրիվ աշուն ա։ Երեխեքն քնած են մեր բախտից։ Ու հիմա սենց սուրճ ենք վայելում։